Սրտանց ասենք փառք մեր Տեր Աստծուն, սիրելի եղբայրներ, քույրեր։ Այսօր Տերը մեզ այս Սուրբ Կիրակի օրը հավաքել է այստեղ, որպեսզի մենք գանք այստեղ, հրվենք Տիրոջ հետ ու փառավորենք նրա անունը, ուրախանանք, որ նա մեզ ստեղծել է, ուրախանանք, որ նա մեզ համար հավիտենական հանգիստ է պատրաստել, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Սիրելիներս, ես ուզում եմ կարդալ Երկրորդ Թագավորաց 20-րդ գլխից 3-րդ խոսքը։ Երկրորդ Թագավորաց 20-րդ գլուխ 3-րդ խոսքը։ Տեսեք ինչ ասում էստեղ։ Ուրեմն կարդում ենք, որ Երկրորդ Թագավորաց 3-րդ գլուխ 20 գլուխ 3-րդ խոսքում կարդում ենք. Եվ Դավիթ երդում լրավ ու սավ, քու հայրդ աղեկ գիտե, որ ես քու առջև շնորհ գտել եմ։ Անոր համար կսե, թե Հովնաթան այս բանը չգիտնա, չլա որ վշտանա, բայց կենթանի է Տերը ու կենթանի է քու անձդ, որ իմ ու մահվան մեջ Միքայել է մնացել։ Ուրեմն Հովնաթանը Սավուղի տղան էր, որ Դավիթի հետ շատ մոտիկ էր։ Նրանք իրար հետ արյանուխտ էին արել։ Եվ Դավիթը հաղթելով Մեսաբլուր Գողիաթին ամբողջ իսրայելացիները գովում էին Դավիթին, եւ սա Սավուղի դուրը չեկավ, եւ նա այդ օրվանից սկսեց հալածել Դավիթին։ Հալածում էր Դավիթին եւ Դավիթը ստիպված էր փախչելու Սավուղի հետևից։ Եվ եկավ մի պահ, որ այս խոսքերը նորից եմ կարդում, Դավիթ ասեց Հովնաթանին, Սավուղի տղային. Եվ Դավիթ երդում լրավ ու սավ, քու հայրդ աղեկ գիտե, որ ես քու առջև շնորհ գտել եմ։ Անոր համար կսե, թե Հովնաթան այս բանը չգիտնա, չլա որ վշտանա, բայց կենթանի է Տերը ու կենթանի է քու անձդ, որ իմ ու մահվան մեջտեղ Միքայել է մնացել։ Այն Դավիթը, որ հաղթել էր Մեսաբլուր Գողիաթին, այն Դավիթը, որ արջերի, առուսների հետ էր կռվում, նրանց բերանից ոչխարներն էր հետ բերում, այն Դավիթը, որին օծել էր Սավուղը որպես ապագա թագավոր, այդ Դավիթը այսօր ասում այս խոսքերը. Իմ եւ մահվան մեջ Միքայել է մնացել։ Ինչու էր այսպես ասում, որտեվ Սավուղը հետևում էր իրան եւ Սավուղը ուզում էր սպանել Դավիթին իր նախանձի պատճառով։ Եղբայրներ, քույրեր, Դավիթ այո նեղության մեջ էր, հալածանքի մեջ էր։ Սավուղը թագավոր էր, իսկ ինքը այդ ժամանակ դեռ հասարակ մի մարդ էր։ Երբ որ մենք նեղության մեջ ենք ընկնում, կյանքի դժվար պահերին մեզ այցելում են տարբեր մտքեր, ինչպես Դավիթին այցելեցին։ Եվ ասեց Դավիթը, իմ եւ մահվան մեջ Միքայել է մնացել։ Այդ մտքերը մեզ տանում են նահանջելու եւ ետ դառնալու այն ճանապարհից, որ Տերը կանչել է մեզ։ Սատանան փորձում է հասնել նրան, որ մենք ընդունենք սխալ որոշում, վախի կամ դժվարությունների ազդեցության տակ ընկնենք ծուղակը։ Այսինքն այդ վախի մեջ, այդ դժվարությունների մեջ որոշում կայացնենք եւ ընկնենք սատանայի ծուղակը։ Սա սատանայի ուզածն է, եղբայրներ, քույրեր։ Հետարքիր է, սիրելի եղբայրներ, քույրեր, երբ որ մենք նայում ենք, ուրեմն սովորաբար այսպեսի բան կա, որ ասում սովորաբար առուծը չի հարձակվում զոհի վրա։ Նա բարձր մռնչում է եւ խրտնացնում է հոտը։ Վախեցած կենդանիները ետ են շրջվում ու փախչում իրական վտանգի ուղղությամբ։ Գնում են դեպի վտանգը։ Առուսները հոտից ջոկում են թույլերին եւ բռնում են ու հոշոտում են։
Սիրելիներ, մենք պետք է վախի կամ այլ օրինակ գրգռված վիճակում կամ սնապարզ վիճակում որևէ որոշում չկայացնենք։ Այդ դեպքում մենք ընկնենք սատանայի ծուղակը։ Փիլիպպեցիս 2:3-ում ասում է հետևյալ խոսքերը։ Փիլիպպեցիս 2:3 Ուրեմն, բանը գրգռությունով կամ սնապարտությունով մի ինեք, ապա խոնարհությունով մեկ ձեր անձեն լավ սեպեցեք։ Բանը գրգռությունով կամ սնապարտությունով մի ինեք, ապա խոնարհությունով մեկ բարձր սեպեցեք։ Սիրելի եղբայրներ, քույրեր, երբ որ մենք գրգռված վիճակի մեջ ենք, կամ վախի մեջ ենք, կամ մի որևէ այլ ազդեցության տակ են գտնվում, մեր որոշումները սատանայի ուզածն են լինում։ Մենք ոչ թե Աստծո կամքից բխող որոշում ենք կայացնում, այլ վախի ազդեցության տակ ենք։ Վախն է այդ որոշումը կայացնում։ Գրգռված վիճակն է այդ որոշումը կայացնում, եւ մենք ընկնում ենք ծուղակի մեջ։ Եվ դրա համար առաքյալ Պողոս ասում է, որ բան գրգռությունով կամ սնապարտությունով մի լինեք։ Սնապարտություն, այսինքն քո պարտենալով, ուրեմն քեզ քո նկատմամբ ունենալով բարձր կոչում, այսինքն հպարտությամբ որոշում ես կայացնում։ Եկել մի բան կարող է խոստաս, հպարտ վիճակ տա, եկել է հասել այն պահը, որ կարող ես մեկին մի բան խոստաս, բայց հետո խոսքես տալ, հետո չես կարողանես եւ ընկնում ես ծուղակի մեջ։ Լինում է, որ ասենք, օրինակ աշխատանքի տեղում ենթանենք քո բանը պետը քեզ ինչ-որ կարող է մի քիչ խոսքեր ասի, որ քո դուրը չգա։ Եվ դու խիստ վիրավորվում ես, մտածում ես, որ այլևս ես իր մոտ չեմ աշխատելու։ Բարկանում ես եւ ասում ես, այլևս քո մոտ ես չեմ աշխատելու։ Եվ ինչ ա լինում։ Գնում ես տուն, հետո փոշմանում ես։ Ժամանակ գալիս է հանդարտվում, խաղաղվում ես ու փոշմանում ես։ Ինչու՞ համար ասեցիր, որովհետեւ դու գրգռված վիճակ ունեիր, նեղացած վիճակ ունեիր, վախի մեջ էիր։ Իմ կյանքում եղել է մի անգամ, շատ դեպքեր եղել, բայց մի անգամ ես պատմեմ։ Ուրեմն ես աշխատում էի բանում այդ մի հիմնարկում, եւ այդ հիմնարկում սովետի ժամանակ էր, բաժին կար մի հատ, որ ուսումնասիրում էր, ասենք ատոմային ռումբը որոգնի, ինչ հետևանքներ կլինի։ Դրա իմիտացիաներն էր։ Ես էլ որպես մաթեմատիկ այդ ալգորիթմներն էի փորձում մշակել, բայց մեր ղեկավարը մի հատ վայրենի մարդ էր։ Այդ վայրենին այնքան բան էր, որ այնքան կոպիտ ասած, ժողովրդական խոսքով ասած, քթի մազ էր։ Ամեն ինչի վրա խոսում էր։ Անգամ բացատրում էր, թե գդալը ոնց պետքա բռնել, որ հաց ուտես։ Վերջը այդ մարդու մոտ մեր բաժնում ինչքան մարդ կային ազատվեցին։ Ոչ մեկը չմնաց իր ձեռը, մնացի մենակ ես։ Մի օր էլի ինձ էլ տեն ջղայնացրեց, շատ ջղայնացրեց, ես էլ ասեցի, չէ այ մարդ, ես էլ պիտի ազատվեմ։ Դիմում ես իրիկուն էր, դիմում էր նստեցի, գրեցի, գեներալի դիրեկտոր, այն ժամանակ կար Գրիգորյան էր։ Գրիգորյանին դիմում գրեցի, որ ազատվեմ աշխատանքից, գնամ ուրիշ տեղ աշխատեմ։ Դիմումը ձեռքիս իրիկուններ արդեն համարյա ժողովուրդը սկսել էր գնալ, ես սկսեցի աստիճաններով իջնել, դու տակաձև աստիճաններ էին։ Այդ բանը Կոմիտասի 4 հատի բարձր հարկ շենքեր կան, գիտեք, չէ, որ Կոմիտասի շուկայից մի փոքր դեպի Վերգելան, մի 100 մետր հետո, այդտեղ դրանցից մեկում էի աշխատում։ Հիմա 5-րդ հարկում էր մեր աշխատասենյակը, երբ որ սկսեցի իջնել, այդ բանը դրեցի գրպանս ու այդ աստիճանների վրա հանկարծ միտք եկավ, որ բարկացած ժամանակ գրգռված վիճակում որոշում մի կայացրու։ Ես որոշում էի կայացրել, որ պիտի ազատվեմ աշխատանքից, բայց այդ միտքը որ եկավ, Աստծո խոսքը որ եկավ իմ դեմը, ես կանգ առա
Հիմա կանգնել եմ այդ աստիճանների վրա, հիմա չգիտեմ, իշնեմ ներքև, մի ոտս ուզում իշնի, որ շուտ գնամ այդ մարդուց ազատվեմ, բայց մյուս ոտս չի ուզում բարձրանա նորից այդ իրա տեղը։ Հիմա ասես կանգնել մտածում եմ, ինչ անեմ։ Վերջը ինքս ինձ մեջ ասեցի, դե հիմա կարամ առավոտներ գամ դիմում գրեմ։ Հիմա սպասի Աստծո խոսքը պահեմ, այս վիճակից ես մի քիչ թեթևանամ, այսին վիճակից ազատվեմ, հետո որոշում կայացնեմ։ Նորից բարձացա իմ տեղը, սենյակը, ուրեմն թուղթը նամակ բան այդ դիմումը դրեցի իմ դարակի մեջ ու գնացի տուն։ Ու որոշելով, որ առավոտը շուտ գամ, վերցնեմ այդ դիմումը, նորից գնամ, այնպեսի շուտ գամ, որ դիրեկտորին զբաղեցնող չլինի, գլխավոր դիրեկտորին, ես որոշեցի ու շուտել եկա։ Շուտ եկա, բարձացա իմ բանը, սենյակը, ուրեմն թուղթը արդեն դարակս քաշեցի, որ թուղթ դիմումը հանեմ, իշնեմ ներքև, այդ պահին, հենց այդ նույն պահին զանգ եկավ։ Այն ժամանակ դե տենց հեռը բաներ չէր, կապնվում էին, ասենք բանի հետ, դիրեկտորի հետ հատուկ հեռախոս կար, էլի։ Զանգ եկավ, դիրեկտորի քարտուղարուհին էր, Սվետա էր անունը։ Ասեց Սրահատ, քեզ գերեալնի դիրեկտորի կանչում է։ Այ քեզ, ես ինձ մեջ մտածեցի, այ մարդ ասի, իտ ինչ մարդ եղավ այդ մարդ, երբ հասցրեց դիրեկտորին պատմել մեր կռիվը, մեր վեճը, այդ ոնց տենց բան եղավ, այ մարդ, սկսեցի այդ մարդու հասցեի նորից վատ բաներ մտածել։ Դե ասի ինչ է, հիմա ինչու զվալի, մեկա դիմումը գրել եմ, պիտի ազատվեմ, վերջը դիմումը դրեցի գրպանս, իջամ ներքև, դիրեկտորը ասեց նստեցի, մեկ էլ ինչ ասում, հրատ ասում, որոշել ենք, որ քեզ այդ բաժնից տեղափոխենք հաշվողական կենտրոն բաժինը, համաձայն ես, աշխատավարձդ կավելացնենք, պաշտոնտե կբարձրացնենք։ Հիմա ես չգիտեմ ինչ անել, ժողովուրդ ջան, սա իրական բան է։ Հիմա մի կողմից լաց սա գալիս, մյուս կողմից ուրախանում եմ, հազիվ մի կերպ լացս պահել եմ, մի կերպ պահել եմ լացս ու ասեցի համաձայն եմ ընկեր Գրիգորյան։ Վերջը, նորից բարձրացա վերև, դուռը փակել եմ իմ սենյակի, ծունկի եմ եկի աղոթում եմ, մի լավ լացեցի, փառքես Տեր ասեցի, Էսի ծևի ասված ես դու, դեռ չասած կատարում ես։ Եղբայրներ քուրեր, այո, երբ որ դու ապավինում ես Տիրոջը, երբ որ դու ինչպես եղբայրը ասեց, որ հավատում ես նրա խոստումին, ապավինում ես Տիրոջը, Տերը անպայման քո աղոթքդ լսում է։ Հնարավոր չի, որ նա չլսի։ Երբեմն Տերը մեզ թույլ է տալիս, որ մենք ընկնենք այդ վիճակների մեջ, ընկնենք այդ դժվար վիճակների մեջ, նեղության վիճակների մեջ, որն է այդ նպատակը, որ մենք նեղության վիճակի մեջ ենք ընկնում։ Բանը նրանում է, որ նեղությունն է միայն, որ մեզ մոտեցնում է Տիրոջը։ Նեղությունն է այն հրեշտակը, որ մեր ձեռքից բռնում է եւ տանում է դեպի Աստծուն։ Դրա համար եղբայրներ քուրեր, Տեր Հիսուսը Հովանու 6:64-ում ասում է, որ հոգին է կենթանի ընողը, մարմինը շահմը չներ։ Մարմինը շահմը չներ, հոգին է կենթանի ընողը։ Եվ Մատթեոսի մեջ էլ ասում է, որ ուրեմն դուք մի վախեցեք նրանից, որոնք մարմինն ու հոգին, մարմինը կսպանեն եւ անկե ավելի բան մնել չեն կարող։ Տեսեք ինչ է ասում, անկե ավելի բան մնել չեն կարող։ Կարծես թե մեր կարծիքով սպանելուց հետո էլ ինչ բան։ Բայց Հիսուս ասում է, մարմինը կսպանեն եւ անկե ավելի բան մնել չեն կարող։ Հապա դուք նրանից վախեցեք, որ հոգին եւ մարմինը մեկտեղ կերենի մեջ կկորսեցնի։ Դրա համար Տերը մեզ խորհուրդ է տալիս Եսայի մարգարության մեջ, եղբայրներ քուրեր, Եսայի մարգարության 50-րդ գլխում մենք կարդում ենք հետևյալ խոսքերը, 10-րդ խոսքը։ 10-րդ խոսքը։ Ձեր մեջ Տիրոջ մե վախեցող, անոր ծառային ձայնը մտի կնող ով կա։ Կա մեկը, որ Տիրոջից վախենում է եւ նրա ծառայի ձայնը լսում է։ Կա դες մեկ ասում է, որ մութի մեջ կքայլու բնա լույս չունի։ Հիմա այդ Տիրոջից վախեցողը արդեն ասում է, եթե գտնվում է մութի մեջ ու բնավ լույս չունի,
Մի կողմից Աստծուց վախեցողը, այսինքն Աստծուն հաճելի է Աստծու վախենալը, բայց մյուս կողմից ասում է գտնվում է մութի մեջ ու լույս չունի։ Ինչ առաջարկում Տերը, թող անիկա Տիրոջ անվանը ապավինի ու իր Աստծուն կրտնի։ Այսինքն եթե դու նույնիսկ մութի մեջ ես, բնավ լույս չունես, ոչ մի լույս չկա անգամ, լույսի մի կտոր չկա, ամբողջությամբ խավարը, դեռ այդ պահին դեռ նորից դու ապավինի Տիրոջը։ Ապավինի ինչպես կարող ես ապավինել, դու կարող ես հիշել այն բաները, որ Աստված քո հետ տարել է քո կյանքում։ Դրա համար առաջի Կորինթացիս 2-րդ գլխում մենք կարդում ենք, որ ասում է Աստված մեզ ոչ թե այս աշխարհի հոգին տվեց, հապա այն հոգին, որ Աստծուց է, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է տվել մերը, ինչ է Աստված տվել մեզ այդ հոգով։ Ոչ թե աշխարհի հոգին ունենք, հապա այն հոգին, որ Աստված է մեզի տվել։ Եվ շարունակության մեջ 11 համարում ասում է. ահա դուք, որ ամենդ կրակ կվառեք ու կայծերով կշրջապատվիք, ձեր կրակի լույսով ու ձեր վառած կայծերուն մեջ քայլեցեք։ Ասիկա ձեզ իմ ձեռքից պիտի լա, դուք տրտմությամբ պիտի պարկեք։ Հիմա, եթե դու լույս չունես ու Տիրոջը չես ապավինում, դու սկսում ես կոպիտ ասած կրակներ վառել, այսինքն քո մարմնավոր կրակներ ես վառում, կրակով ես քեզ շրջապատում, կրակի լույսով ես ուզում քեզ, կրակի լույսն ես ուզում քեզ լուսավորի, եւ ասում ու ձեր վառած կայծերուն մեջ քայլեցեք, ասիկա ձեզ իմ ձեռքից պիտի լա, դուք տրտմությամբ պիտի պարկեք։ Ուրեմն, դուք մի ապավինիք ուրիշ բաների, դուք մի ապավինիք ձեր լույսին, ձեր կրակի լույսին, ձեր մարմնավոր լույսին մի ապավինեք, ապավինեք Տիրոջը։ Ուրեմն, ինչ էլ ուզում է մեր կյանքում լինի, ճիշտ է, ես դժվար բան եմ ասում։ Ես չեմ ասում, որ մենք բոլորս ինձանից սկսած կարող ենք այդ նեղության, դժվարության մեջ ասենք ապավինել Տիրոջը։ Բայց ինչ անշանում ապավինել Տիրոջը։ Ապավինոսենք, ասենք դու հիվանդ ես։ Ծանր հիվանդություն կա քո վրա։ Ապավինել Տիրոջը դա չի նշանակում ապավինես, որ Տերը անպայման քեզ այդ հիվանդությունից պիտի բժշկի։ Ապավինել Տիրոջը դա նշանակում է, որ դու հավատում ես, որ բժշկի էլ, չբժշկի էլ, միևնույնն է, ինքը քեզ սիրում է եւ ինքը քո համար սքանչելի մի ապագա է պատրաստել։ Պատրաստել է մի քաղաք, որը հիմներով հաստատված է եւ որի ճարտարապետը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Եվ մենք սպասում ենք այդ հիմներով հաստատված քաղաքին, ասենք փառք Տիրոջը։ Ուրեմն ժողովուրդ ջան, եթե հիմա վախի մեջ կլեք, դժվարության մեջ կլեք, գրգռված վիճակի մեջ կլեք, նեղացված վիճակի մեջ կլեք, մի խոսքով հոգևոր հավասարակշռության մեջ չլինեք, այդ ժամանակ որոշում մի կայացրեք, անմիջապես մի կայացրեք, սպասեք խաղաղվեք, հանդարտվեք, նոր որոշում կայացրեք։ Եթե Դավիթը այդպես էր, անգամ Դավիթին Աստված օծել էր, որպես թագավոր Սամուելի միջոցով, բայց Դավիթը եկավ այդ վիճակի մեջ։ Բայց մենք այս բաները գրված է, որ մենք սովորենք դրանցից, ժողովուրդ ջան, որ մենք հասկանանք եւ հոգեոր աճ ունենանք եւ ասենք բարով եկար սիրելի նեղություն, դու մի հրեշտակի պես ես, որ եկար, որ իմ ձեռքից բռնես եւ տանես երկնքի Աստծուն, որ ստեղծել է այս ամենը երկինքն ու երկիրը, ծովն ու ցամաքը եւ ամեն ինչ որ նրա մեջ բնակվող է։ Թող Տիրոջ անունը փառավորվի, ամեն։ Կանգնենք աղոթքի։